Օգոստոսի 11-ին Գյումրու Աբովյան ճեմափողոցը կլցվի երիտասարդական եռուզեռով։ Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը 2015 թվականից ի վեր Գյումրիում կազմակերպում է երիտասարդության միջազգային օրվան նվիրված հանրային միջոցառումներ և արդեն 12-րդ տարին անընդմեջ քաղաքը դառնում է այդ տոնակատարությունների մեկնարկային հարթակը։ Freed from desire, mind and senses purified. Freed from desire, mind and senses purified. Freed from desire. Երիտասարդության միջազգային օրը օգոստոսի 12-ին է, բայց Գյումրիում նշում ենք օգոստոսի 11-ին, քանի որ նաև Կապանում այս տարվա երիտասարդական մայրաքաղաքում են իրականացվելու միջոցառումներ, ինչպես նաև մեր տարբեր այլ համայնքներում, Վաղարշապատում, Գավառում, Արտիկ համայնքում, և քանի որ բազմաթիվ միջոցառումներ ունենք, Գյումրիում կնշենք օգոստոսի 11-ին և միջոցառումների մեկնարկը տալիս ենք նախորդ օրը հանրային տեղեկատվական արշավով, որին միանալու են նաև մեր տեղացի կամավորները, միջազգային կամավորները, ինչպես նաև հերթական անգամ այս տարի հյուրընկալում ենք Եվրոպական համերաշխության կորպուս ծրագրի նախկին կամավորներին գնահատման հանդիպման համար։ ՄԱԿ-ը ամեն տարի սահմանում է երիտասարդության միջազգային օրվա խորագիրը, այս տարի այն կրում է «Տարբեր միջավայրեր, ընդհանուր ձգտումներ» անվանումը, և հենց այդ գաղափարի շուրջ են ձևավորվել Գյումրիում նախատեսված բոլոր նախաձեռնությունները, հնարավորություն տալով երիտասարդներին խոսելու իրենց երազանքների, նպատակների և ապագայի տեսլականի մասին։ Ունենալու ենք ձգտումների խճանկար, մեծ պաստառ, որի վրա նորից երիտասարդները հավաքվելու են, գրելու են իրենց երազանքների, ձգտումների մասին և արդյունքում ստանալու ենք խճանկար, փազլ, որը հավաքվելու է և դա նաև հետագայում օգտագործվելու է մեզ համար որպես հիմք հետագա ծրագրերի մշակման համար, թե ինչն է երիտասարդների համար կարևոր, ինչ ձգտումներ ունեն։ Օրվա ամենախորհրդանշական նախաձեռնություններից մեկը կլինի ձգտումների խճանկարը։ Դրան մասնակցելու համար երիտասարդները պետք է նախապես գրանցվեն։ Մեր ֆեյսբուքյան իվենթում, որը արդեն բացված է, տեղադրված է հղում, կարող են միանալ, գրանցվել, նախապես ամրագրել իրենց խճանկարի կտորը։ Իսկ ինչ տոն առանց երաժշտության։ Երեկոյի ամենասպասված հատվածը, ինչպես նախորդ տարիներին, բացօթյա համերգն է։ Այս տարի հյուր ենք ունենալու սիրված և հայտնի երգիչ Էրիկ Կարապետյանին, ինչպես նաև երեկոն փակելու ենք DJ Սիանայի նվագակցությամբ։ Նախաձեռնությունն իրականացվում է Գյումրու քաղաքապետարանի, Սալտո Արևելյան Եվրոպա և Կովկաս ռեսուրսային կենտրոնի, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի, ինչպես նաև Հայաստանում Erasmus+ երիտասարդություն և Եվրոպական համերաշխության կորպուս ծրագրերի տեղեկատվական կենտրոնի համագործակցությամբ։ Միջոցառմանն իրականացմանն աջակցում են նաև Ցայգ հեռուստաընկերությունը, Ֆլորենս Գյումրի ռեստորանը, Սոլո գեղեցկության սրահը և Արեգակ փուր սրճարանը։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։